Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ես հիշում եմ, երբ որ դուք ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավոր եք, անդրադառնում եք օֆշորային հայտնի սկանդալին, որի մեջ ներգրավված էր նաև նավասարդ arczepiskopos Կճոյանի անունը։ Նա նաև անցնում էր ապօրինի գույքի հարստացման, այդ գործով, եթե չեմ սխալվում, բայց գլխավոր դատախազությունն այդպես էլ չի հստակեցրել, թե խոսքը մասնավորապես ինչ ապօրինի գույքի մասին է։ Նրա ձեր կողմից բնորոշվել էր Bentley Samo։ Հիմա Bentley Samo-ի հետ եք պատրաստվում բարենորոգել եկեղեցին, չունեք այն մտավախությունը, որ այն մեղադրանքները, որոնք հնչեցվում են նույն կաթողիկոսի վերաբերյալ, նույն ձեր հետ փաստաթուղթ ստորագրած եպիսկոպոսները, arczepiskopos-ները եւս խախտել են այդ ուխտը, ինչպես դուք եք ասում, եւ անդրադառնալով նաեւ ԱԱԾ-ի փաստաթղթին Եզրասի arczepiskopos-ի վերաբերյալ նա հերկել է, ասել է, որ այդ փաստաթուղթը կեղծ է, սա հարցի այս հատվածը եւ երկրորդը կառավարությունը պարբերաբար արտոնություններ է տալիս այն գործարարներին, որոնց հետ ունի սերտ առնչություն։ Օրինակ այսօր էլ պարզ դարձավ, որ Ջերմուկ գրուպն է ստացել արտոնություն, ավելի վաղ Սամվել Ալեքսանյանի ընտանիքին պատկանող ընկերությունը։ Եվ սա նաեւ այն պարագայում, երբ դուք դարձյալ ընդդիմադիր եղած ժամանակ խիստ քննադատում եք Մի րոպե, մեկ օֆշորի մասին էր, արտոնության մասին էր, երրորդ հարցը։ Չէ, արտոնություն շարունակությունը, որ ասել է կեղծը, ես հիշում եմ նաև, որ ասում եք կեցի այն Հայաստանը, որը վաղն է գալու։ Սա էր արդյոք այն Հայաստանը, որը պիտի գար ձեր պատկերացմամբ, շնորհակալություն։ Այդ ես չեմ ասել, այդ Մովսես Գորգիսյանն է ասել, որ կարող է կրկնել եմ եւ այո, ես իմ ամանորյա ուղերձում ասել եմ։ Ես անդրադարձել եմ այդ թեմային եւ ասել եմ, որ այո, սա է այն Հայաստանը, որը պետքա գար, եւ սա լավ Հայաստան է։ Եվ ես ասել եմ, որ սա իրական Հայաստանն է, Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը մեր երազանքների պետությունն է։ Ես ասել եմ, որ 2021 թվին մենք ասում ենք, որ ապագա կա, այսօր ասում ենք, որ ապագան այսօր է։ Եվ երբ որ մենք նայում ենք Հայաստանի տնտեսական ցուցանիշները, երբ որ մենք նայում ենք Հայաստանի միջազգային հեղինակությունը, երբ որ նայում ենք Հայաստանում եւ նրա շուրջ տարածաշրջանում հաստատված խաղաղությունը, ըստ էության այո, դա այն խնդիրն էր, որը մենք 2021 թվականին ուզում ենք լուծել եւ մենք լուծել ենք այդ խնդիրը։ Եվ այդ խնդրի լուծումը ակնհայտ է։ Ինչ վերաբերվում է ձեր նշած են, գիտեք, ես եմ տարբեր մարդկանց մասին տարբեր բան ասել, տարբեր մարդիկ են իմ մասին տարբեր բաներ ասել եւ նոր կտակարանում այսպիսի մի դրվագ կա։ Իհարկե այստեղ խնդրում եմ բան չանել, ես կմեկնաբանեմ դերաբաշխումը վերջում։ Երբ որ այսպիսի դրվագ կա, երբ որ ասում է, երբ որ փարիսեցիները եւ սադուկեցիները տեսան, որ Հիսուս մաքսավորների եւ մեղավորների հետ է նստում, սկսեցին նրա աշակերտներին մոտավորապես նույն հարցերը տալ, ինչ որ դուք եք տալիս աշակերտներին։ Եվ երբ որ աշակերտները դրա մասին ասացին Հիսուս Քրիստոսին, Հիսուսը ասաց, ես բանին առողջներին բժիշկ պետք չի եւ անմեղների համար չեմ եկել, այլ մեղավորների համար եմ եկել։ Հիմի մեզնից յուրաքանչյուրը այստեղ էլի ուշադրություն դարձրեք, ես հանկարծ չվերապահվի, թե մենք այդ սեղանի շուրջ նստած որևէ մեկին Հիսուսի դերակատարում ենք վերապահում, մյուսներին մեղավորի դերակատարում ենք վերապահում։ Մենք ցանկացած քրիստոնյա հետևորդ, հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու ցանկացած հետևորդ, ինքը պետքա գիտակցի երկու բան, որ ինքը մեղավոր է, ինչպես մեղավոր է, բառից բուն իմաստով, ինչպես նկատի ունեին նոր կտակարանի մաքսավորներին եւ մեղավորներին, եւ մյուս կողմից, եթե ինքը Հիսուս Քրիստոսի իրական հետևորդ է, ինքը նաեւ Հիսուս Քրիստոսի գործելակերպի, վարվելակերպի, խոսույթի տրամաբանության եւ առաքելության մեջ է։ Ես եպիսկոպոսների մեջ նստում եմ որպես մեղավոր
Եվ կարծում եմ, ինչ իրենք նստում են որպես եպիսկոպոս։ Պատկերացրեք նստում ենք։ Հարկային արտոնությունների մասին շնորհակալ եմ այդ հարցի համար։ Ուրեմն, գիտեք ինչ, շատ հետաքրքիր վերնագրեր կան։ Կառավարությունը արտոնություն տվեց այսինչին, կառավարությունը արտոնություն տվեց այնինչին, մեկը, չգիտեմ, ծանոթ է, մեկը բարեկամ է, մեկը, չգիտեմ, արդեն Սամվել Ալեքսանյանը արդեն դարձավ բան, մեր թիմակից, համախոհ եւ այլն, բոլորը մեր թիմակից եւ համախոհն են, շատ լավ, շատ լավ։ Հիմա եկեք նայենք այդ անունները արտոնություն ստացածների քանի տոկոսն են, քանի մի տոկոսն են, 10%-ն են, 100%-ն են։ Այս համակարգը արտոնությունների կոչվում է գերակա ոլորտում մաքսային արտոնություններ տրամադրելու մասին։ Հազարավոր գործարարներ այդ արտոնությունը ստացել են։ Այդ թվում ընդդիմության հետ կապված գործարարներ, այդ թվում ընդդիմության հետ չկապված գործարարներ։ Եվ ընդ որում այս մեխանիզմը գործում է, եթե չեմ սխալվում, 2017 կամ 2016 թվականին եւ գործում է ինքնաշխատ եղանակով։ Այսինքն կառավարության կարգավորումները այնպիսին են, որ համակարգը աշխատում է ինքնաշխատ եղանակով։ Այսինքն ինչա, կա մոդուլ։ Գործարարները, ընկերությունները իրանց տվյալները լրացնում են եւ ներկայացնում են արտոնությունից օգտվելու, մաքսատուրքի հետաձգման կամ արտոնության։ Կառավարության միակ դերը ստուգելն է, իրանց դրած տվյալները համապատասխանում են իրականությանը, թե ոչ։ Եվ եթե համապատասխանում են իրականությանը, կառավարությունը իրավունք չունի այդ արտոնությունը իր իսկ որոշման համաձայն չտա։ Հիմա դուք ասում եք կամայական որևէ անուն, ստացել է այդ արտոնությունը, իհարկե ստացել է։ Չնայած էլի ասեմ, թե շատ մանրամասներին չեմ էլ տիրապետում, որովհետև դա ինքնաշխատ համակարգ է։ Հիմա այդ ձեր նշած անունները ընդհանուր առմամբ այդ արտոնություններ ստացածների քանի տոկոսն են։ Այդ արտոնություններ ստացածների ես ճշգրիտ տոկոս չեմ կարող հիմա հաշվել ասել, բայց համոզված են 2%-ն են, 3%-ն են։ Այսինքն հազարավոր ընկերություններ ստացել են, ստանում են եւ կստանան։ Եթե այդ հազարավոր ընկերությունների մեջ կա ընկերություններ, որոնք ինձ բարեկամ են, համոզված եղեք, այդ ընկերությունների մեջ կան ընկերություններ, որոնք ձեզ են բարեկամ, ձեզ են բարեկամ, ձեզ են բարեկամ, ձեզ են բարեկամ, բացառում են, շատ լավ, ձեր անազգանում կտակ եւ մենք ձեր բարեկամին կգտնենք առաջիկա, ես ամենայն լրջությամբ եմ ասում, ես բացառում եմ, որ այդ արտոնություններ ստացած ընկերությունների մեջ ներկաներից, այսպես ներկաներից որևէ մեկի բարեկամ չլինի։ Բացառում եմ, որ ըլնի որևէ ընդդիմադիր падգամավոր եւ ընդդիմադիր քաղաքական գործիչ, որի բարեկամներից մեկը այդ արտոնությունը տաշիր գրոպը գնացեք նայեք քանի անգամ այդ արտոնությունից ստացել։ Էլով կա, որ հայտնի է որպես ընդդիմության շրջանակում։ Բացառում եմ որևէ ընկերություն, որ այդ արտոնությունից օգտված չլինի, բացառում եմ։ Եվ հետեւաբար կառավարությունը վերնագիր Փայլակ Ֆահրադյանի եւ մյուս լրագրողների բարեկամների ընկերություններին հերթական անգամ տվեց արտոնություն։ Այո, տվել ենք եւ ելի կտանք։